Որոշում հանուն Հայաստանի Հանրապետության 18 դեկտեմբեր 2016 թվականի քաղաք Երևան ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրական դատարանության նույն գրքի 393-394 հոդվածներով վերակնիչ դատարանը որոշեց Շիրակի մարզի ընդհանրության դատարանի 2016 թվականի օգոստոսի 23-ի դատավճի քրական գործողոց մեղադրանքի Վալերի Պավելի Բերմյակովի Հայաստանի Հանրապետության քրեական ու ինսկրիպտ 104 հոդված 2-րդ մասի առաջի 5-րդ ու 3-րդ կետերով 175 հոդված 2-րդ մասի 3-րդ 4-րդ կետերով եւ 34-329 հոդվածի առաջի մասով թողնել ամփոփող դժողի իրավահաջորդի ներկայացուցիչներ Սակունցի Զալյանի եւ Դիվիրանի վերակնիչ բողոքները մերժել Որոշումը կարող է բողոքարկել Հայաստանի Հանրապետության վճռապետ դատարանի հրապարակումից մեկ ամսյա ժամկետում։ Օրենքով սահմանված ժամկետում դա որոշման օրինակը կուղարկի դատարանության մասնակիցին։ Դատական նիստը հայտարարում է ավարտված։ Մեծ հաշվով հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք բողոքարկել էինք քաղաքացիական հայցի մասով եւ առաջացանի դատարանի կողմից դրսեւորած վարքագծից հետո մեծ հաշվով անակնկալ չէր, ինչու եմ սա նշում, որովհետեւ ակնհայտ էր, որ քաղաքացիական հայցը վարույթ ընդունելուց հետո առաջինացանի դատարանը որոշ տեղեր իմ կարծիքով քննարկելուց հետո հաջորդ դատական նիստին այդպիսի որոշում էր կայացած, այսինքն քաղաքացիական հայցը վարույթ չընդունելու մասով ամբողջ դատական համակարգի հետ իմ կարծիքով համաձայնեցված էր, այդ իսկ պատճառով այս դատական ակտը իմ համար սպասելի էր քաղաքացիական հայցի մասով, ինչ վերաբերվում է մյուս մասով գործը բեկանելու եւ ուղարկելու առաջնացանի դատարան, ապա դա ինձ համար առընդունել էր, քանի որ Պերմյակովի մեղքը հաստատող ապացույցների բավարար համակցություններ, առավել քան բավարար համակցություններ ձեռբերը եւ կարծում եմ պատժի մասով եւ մեղավոր ճանաչված մեղսագրված հոդվածների մասով օրինական դատական ակտ էր։ Ամբողջ խնդիրը մեր կարծիքով քաղաքացիական հայցն էր եւ այս պարագայում ականատես եղանք, որ Հայաստանի Հանրապետությունը կրկին հրաժարվեց քաղաքացիական հայցով գործի քննություն իրականացնել։ Մենք դատական ակտը կստանանք, կհասկանանք պատճառաբանությունները, թե ինչ պատճառաբանություն է վերակնիչ դատարանը ներկայացրել եւ ամենայն հավանականությամբ հենց քաղաքացիական հայցի մասով կրկին կբողոքարկվի վճռաբեկ դատարանը։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դա քայլ է, իսկ աստիճաններ ասել, այնուհետեւ դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Այո, ամբողջ նպատակը, քանի որ ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում հենց ոչ նյութական վնասի փոխհատուցման պահանջով մենք արդարադրությամբ չենք հասնելու, ընդ որում պետք է նշել, որ վճռաբեկ դատարանը եւ վերակնիչ քրական դատարանը միջանկյալ դատական ակտի դեմ բերված բողոքներով քննություն առել են հենց նույն հարցով եւ առանց քննության են թողել եւ ակնհայտ է, որ ամեն ինչ արվել է, որպեսզի Հայաստանի Հանրապետության տարածքում տվյալ հարցով արդարադրության չհասնենք, հետագայում նպատակը հենց եվրոպական դատարանում սույն գործողությունները դատական համակարգի բողոքարկելն է։ Ուղղակի վատը նաև, որ եթե առաջինացյանի դատարանում սույն գործով որպես քաղաքացիական պատասխանող հանդես էր գալումի միայն Ռուսաստանի Դաշնությունը, այս պարագայում, երբ որ Հայաստանի Հանրապետության դատարանները հրաժարվում են այս հարցով վարույթ ընդունել եւ գործողություն դատական ակտ կայացնել, ապա եվրոպական դատարանում Ռուսաստանի Դաշնության հետ մեկտեղ Հայաստանի Հանրապետությունը որպես ավետիսյանների ընտանիքի իրավունքների խախտում թույլ տվող պետություն համարվելու։